1 260 000 դրամ եթե դու չունենայիր, հաստատ բիզնես բացողը չէր։ Եթե արդեն բացել ես, ուրեմն պիտի վարձակալես մի հատ ընտիր օֆիսային տարածք, որ աշխատողներդ ավելի մոտիվացված աշխատեն։ Իսկ այս տարածքը ամենաիդեալականն է։ Եկեք ցույց տամ։ Դրա համար ձեզ եմ ներկայացնում բազմաֆունկցիոնալ գույք, որը գտնվում է Դավթաշենում։ Տարածքի ընդհանուր մակերեսը 204 քառակուսի մետր է, իդեալական սիրուն կահավորված է, հատկապես հարմար է IT company-ների համար։ Տենց եք, չէ՞, դուք ասում տես ձևավոր բառերով։ Տեսեք ինչքան սիրուն է տարածքը, այս հատվածում նույնիսկ խոհանոց կա, դուք ուտելու ժամանակ չեք ունենում, բայց այս խոհանոցում հաստատ ուտելու եք։ Սառնարանը կա, միկրոալիքային վառարանը կա, այստեղ նույնիսկ սպասք լվացող մեքենա կա։ Ուղղակի ես այն ժամանակ չեմ, չգիտեմ ոնց է բացվում։ Եկեք գնանք մյուս հատվածներն էլ ցույց տամ։ Դու տնօրեն մարդ ես, որ սենյակը ուզես, քո առանձնասենյակը կլինի։ Նա, էսի անգամ կահավորել ենք հենց այս ձևով։ Այս հատվածում էլ կլինի քո մարքեթինգի սենյակը, որ քեզ մոտ լինի, հենց մի բան սխալ անեն, մտնես, մունատ գաս, դուրս գաս։ Ասում էի, չէ, շեֆը դու ես, որ սենյակը ուզես, էդ էլ քոնը կլինի, ինչի եմ ես ցույց տալիս, որովհետև նայ, այստեղ կա ֆրանսիական բալկոնչիկ, սենց ասեմ էլի, ու այս հատվածում էլ կա սանհանգույց։ Ի դեպ, այս տարածքում 3 հատ սանհանգույց կա, ինչը շատ կարևոր է։ Այ որ նորվա ցույց տվածս տարածքը վարձակալես, գործերդ այնքան է լավանալու, թիմակիցներդ շատանալու է, տեղ եմ ասում, որ իրանց էլ կարաս տեղավորես, անմիջապես կողքին է գտնվում ցույց տվածից, ու 70 քառակուսի մետր է, հաստատ կտեղավորվեն, գույքը, տեխնիկա, ամեն ինչը կդնես տեղ, այստեղ էլ ոնց տեսնում ես ամեն ինչը առկա է, խոհանոցը կա, այս հատվածում էլ էլի տարածք կա, խնդրեմ, որ աշխատակիցներդ նստեն, ու էլ չեմ ասում, որ այստեղ, ահա, մտնում ես, պատշգամբ ու աշխատանքը դառնում է իսկական վայելք, ոչ թե աշխատանք։ Հա, հարցերի, մանրամասների համար զանգահարում ես նշված հեռախոսահամարով, նշեմ նաև, որ երկու գույքը և միասին կարող եք վարձակալել և ամեն մեկը առանձին, առանձին, դրանից նաև արժեքն է փոխվելու։